Հանրապետության դեսպանատան ներկայացին, որը խոստացա, որ անմիջապես ինձ այսօր նամակը կհանձնվի դեսպանին, և խնդրեցինք, որ ակնկալում ենք պատասխան նամակին ընթացք տալու համար։ Այսօրվա մեր անելիքը սա էր, շնորհակալություն բոլորիս, մենք ունենք նաև երրորդ երկիրը, Միսկի խմբի համանախագահը դա Միացյալ Նահանգներն են, որի դեսպանատան մոտ մենք կհանդիպենք վաղը ժամը 1-ին, արդեն ոչ թե երթանենք, այլ հենց դեսպանատան մոտ կհանդիպենք։ Դեսպանատան վերևի մասում արդեն նամակը հանձնելու Միացյալ Նահանգներին։ Այսօր համար շնորհակալ եմ, երեկոյան ակնկալում ենք Ռուսաստանի դեսպանատան պատասխանին, իսկ վաղը արդեն Ֆրանսիայի Հանրապետության պատասխանին։ Շնորհակալություն։ Պան Թոխաչյան, այլ ծրագրեր, այլ գործողություններ, որոնք պատրաստվում եք իրականացնել, թե կախված է արդեն իրենց պատասխաններից։ Տեսեք, մենք բոլոր նամակների օրինակները հանձնում ենք նաև մեր մարդու իրանքների պաշտպանի գրասենյակ, և հանձնում ենք Մեդում մեր ներկայացուցի գրասենյակ։ Արդեն մեր հետագա անելիքները կհամապատասխանեցնենք իրենց հետ, որովհետև առանց իրենց խորհրդի որևէ բան անելը կարող է վնասի գործընթացին։ Դրա համար այս գործընթացը ավարտելուց հետո արդեն իրենք ասեն, ինչ էլի կարող ենք անել, որպեսզի օգտակար լինենք։ Ընդ որում, հիմա ես ասում եմ, ամեն երեկո լինում է կապ մեր գործընկերների հետ, որոնք որ տարբեր երկրներում են, նմանատիպ նամակներ արդեն հանձնված են Իսպանիայում, մեր համայնքի կողմից Իսպանիայի կառավարությանը և մնացած բոլոր դեսպանատներին, որոնք այնտեղ կան, և կազմակերպություններին՝ Կարմիր Խաչ և Մարդու իրավունքների գրասենյակ։ Ֆրանսիայում անունը արված, Միացյալ Նահանգներում արդեն արված, Իտալիայում արդեն արված, Լեհաստանն արդեն արել, Լիտվան, և այդպես շարունակ պատասխանները գալիս են։ Հա, մեկ էլ չմոռանամ ասեմ, որ նաև խնդրում եմ բոլորին, ինդիվիդուալ նույնպես նամակներ, նամակի օրինակները մեր ֆեյսբուքյան էջերում կան, մեր ասելով իմ էջում կա, Գրիգորյան Արմենի էջում կա, Արամի Թոխաճյան էջում կա, այսօր խնդրեմ, որպես էլի մարդիկ իրենք էջ գցեն, էլի նույն ձևի նամակներ գնան տարբեր միջազգային կազմակերպություններ, որոնք որևէ առնչություն ունեն այս հարցի հետ։ Մեծ աղմուկը ես կարծում եմ իր դրական քայլը կբերի։ Որևէ արձագանք արդեն թեկուզ դրսում մեր հայրենակիցների առած աշխատանքներից, այսինքն եթե դիմել են իրենց կառավարություններին կամ միջազգային կառույցներին, արդեն կա՞ պարոն Թոխաչյան, արդեն ստացել եք։ Ես գիտեմ, որ երկու օր արդեն բոլորը դիմում են, մեզ հետ միասին սկսել են, դեռ իրենք ստացած պատասխանից ես ինֆորմացիա չունեմ, կարծում եմ, որ վաղը ինչ-որ բան կիմանամ, անպայման կասեմ։ Դեռ ոչ, դրա համար ես կարծում եմ, որ հանձնելով արդեն Միացյալ Նահանգների նամակը, նույնպես նմանատիպ նամակ մենք հանձնենք նաև մեր կառավարությանը։ Պարոն Թոխաչյան, իսկ ընդհանուր առմամբ վերջին օրերին վարչապետը հանդիպումներ է ունենում ծնողների հետ, իսկ կարծեմ առաջին օրը, երբ անցկացրեցիք հանգավակ, դուք ասացիք, որ կարող են օրինակ հրաժարվել հանձնել ինչ-որ տարածքներ, մինչև չլինի տերիների վերադարձ։ Ինչ-որ առաջարկներ, նոր գաղափարներ ունեք այժմ, որ կարող եք փոխանցել կառավարությանը, կամ իրենց հետ քննարկում, հատես կա թե չկա, իրենց գործողությունների հետ կապված ինչ կասեք։ Գիտեք, ես չեմ կարող գնահատական տալ կառավարության գործողություններին, որովհետև իրենք դեռ չեն երևում, այսինքն որևէ գործողություն գոնե մեզ հայտնի չի, շփում չկա, դրա համար էլ մենք որոշեցինք, որ մի նամակ էլ տանենք մեր կառավարությանը, փորձենք հասկանալ ինչ արվում, ինչով կարող ենք օգնել, եթե մեր օգնության կարիքը կա, իսկ եթե ինչ-որ բան չի արվում, ինչի չի արվում։ Հանձնել եք նամակ։ Չէ, այ վաղը կհանձնենք Միացյալ Նահանգների դեսպանատուն ու կգրանք մեր կառավարությանը։
Պարոն Թոխացյան, դուք որևէ տեսակետադրող հայտարարություն արեցիք, ասացիք, որ ոչ մի քիզ հող, քանի դեռ Ադրբեջանը մեր ռազմագերիներին չի վերադարձրել։ Այս հայտարարությունը որքանով է իրատեսական, այսինքն չկատարել պայմանագրի կետը, չվերադարձնել տարածքները, քանի դեռ 8-րդ կետը Ադրբեջանը չի իրականացրել, այսինքն մեր ռազմագերիներին չի վերադարձրել, դուք նման հայտարարություն արեցիք։ Ասենց դա հայտարարություն չի, դա առաջարկ է։ Այո, որ նաև կարելի է գնալ նման քայլի, եթե Ադրբեջանը չի գնում որևէ կոնտակտի, չի կատարում իր պարտավորությունը 8-րդ կետին համապատասխան, ապա կարելի է չէ նաև նման պայման դնել, ու նույնպես կարող են դրան մասնակից լինել Միսկի խմբի համանախագահները, որպեսզի կարող որպեսզի Ադրբեջանը մի քիչ սթափվի, կատարի իր պարտականությունը։ Այս առաջարկը ներկայացնելու է մեր կառավարությունը։ Այո, իհարկե։ Բայց խոսքն ամսի 1-ն է, հենց այդ օրն է, որ պետք է մնացած հավատամանսները պատասխանեք, էլ ինչ որ առաջարկներ ունեք։ Կներեք, ես չլսեցի։ Ասում եմ, բաղը հենց ամսի 1-ն է, այդ վերջնաժամկետն է, այդ առաջարկներին ասում եմ, եթե առաջարկեք ներկայացնելու ժամկետների խնդիր եւ այլն։ Գիտեք, նկատում եմ, եթե այդ առաջարկը ստապես գրավոր ձևակերպելու է, դու պետք կոնտեքստը։ Ցուցանա։ Ախր մինչև հիմա մեզ թվում էր, որ երրորդ օրն է, գոնե ինչ-որ մի կերպ պես է գրան կոնտակտի, ասենք մեկը կասեր, գիտեք, մի արեք սա կվնասի գործընթացի, բա ինչ լավ եք անում, սա ավելի օգնում է, որևէ կոնտակտ չկա, չէ։ Պարոն Թոխացյան, այսինքն կառավարությունը այնքան անզոր է, որ մտավորականություն է զբաղվում այս հարցով, կառավարությունը։ Գիտեք ինչ, ես հիմա տեսեք, հիմա որ ես ասեմ, մեր կառավարությունը չի զբաղվում այս հարցով, ես սուտ կլինեմ, որտեղ ես չգիտեմ, ես կարող եմ ենթադրություն անել, որ գիտեք, չի զբաղվում, դա մարի որևէ մեկը դեռ չի վերադարձել, բայց նույնը կարող է պատասխանը լինի, որ սխալ տեղեկություն եք տարածում, մենք ինտենսիվ զբաղվում ենք, եթե զբաղվում ենք, այս օրերին գրիներ չէ պատասխան, ձեզ կհայտարարեն, որ մենք էլ ենք զբաղվում, այդ դրա մասին է ասում, որ գոնե ինչ-որ մի կերպ կասեին, բա ինչ լավ է շարունակեք կամ դադարեցնեք, գործընթացը սկսվելա, ասենք աստված առաջ առաջի խումբը բաղը կամ բաղը չէ, մի օրը կլինեն տներում, չկա որևիցե ինֆորմացիա։ Անտարուշներ։